հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ավտոմոբիլային տրանսպորտի քաղաքականության, լիցենզավորման եւ թույլտվությունների բաժնի պետ Արայիկ Ստեփանյանին։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք գազաբալոնների վկայագրման գործընթացում սպասվող փոփոխություններից։ Կխնդրեմ պարոն Ստեփանյանին ներկայացնել մանրամասներ, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ պարոն Ստեփանյան, ինչ փոփոխությունների մասին է խոսքը, կարծես թե գազաբալոնների վկայագրման գործընթացը պարտադիր պետք է տեսագրվի, արդյոք դա մինչ այդ մասամբ թեկուզ կար թե ոչ եւ ինչ է պարտադիր լինելու։ Ինչպես գիտեք, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից լուրջ ուշադրություն է դարձվում նախարարության կողմից թույլտվությամբ քաղաքացիներին ծառայությունների մատուցման որակի բարձրացմանը, ինչպես նաեւ մատուցվող պատշաճ ծառայությունների մատուցման պատշաճության ապահովմանը։ 2025 թվականի ընթացքում մենք լուրջ ուշադրություն կենտրոնացրեցինք նախարարության կողմից տրված լիցենզիաներով գործող երկու գործունեության տեսակների վրա։ Դրանցից առաջինը տրանսպորտային միջոցների տեխնիկական զննության գործունեությունն էր։ Իսկ երկրորդը գազաբալոնների պարբերական վկայագրման գործունեության տեսակը։ Ուրեմն գազաբալոնների պարբերական վկայագրման գործունեությունը, ինչպես գիտեք, քաղաքացիների կյանքի առողջությանը վերաբերող գործունեություն է, որի ոչ պատշաճ իրականացումը կարող է լուրջ հետևանքների հանգեցնել։ Ուսումնասիրությունների արդյունքում մեր կողմից ակնհայտորեն արձանագրվեց, որ լիցենզավորված շատ կազմակերպություններ, տնտեսվարողներ գազաբալոնների պարբերական վկայագրումը իրականացնում են ոչ պատշաճ, նույնիսկ ավելին հաճախ, նույնիսկ առանց համապատասխան ծառայության մատուցմամբ տվյալ տրանսպորտային միջոցը մտցվում է գազաբալոնների շտեմարան որպես հետագա շահագործման ենթակա գազաբալոն, որի հետևանքով վերջին ժամանակներս տեղի ունեցան մի քանի պայթյուններ, չնայած պայթյունների վիճակագրությունը այնպիսին է, որ ակնհայտորեն խոսում է սույն կարգավորման գազաբալոնների պարբերական վկայագրման օգտին, քանի որ ես մի տեղեկություն հաղորդեմ, մինչև գազաբալոնների պարբերական վկայագրման ուրեմն կանոնակարգումը 2019-ից 21 թվականներին տեղի էր ունեցել գազաբալոնների 11 պայթյուն, իսկ 22-ից 25 թվականներին 10 պայթյուն։ Ճիշտ է, պայթյունների թվի տարբերությունը քիչ է, բայց պետք է նաև արձանագրել, որ եթե 2019-ից 22 թվականներին, 21 թվականներին Հայաստանում ուրեմն շահագործվում էր մոտ 350 տրանսպորտային միջոց, ապա արդեն երկրորդ ժամանակահատվածում 22-ից 25 թվականներին շահագործվում էր մոտ 190 տրանսպորտային միջոց ավել, քան նախորդ ժամանակաշրջանում, եւ այդ ավելացումը տրանսպորտային միջոցների, որը բնականաբար ավելացնում է նաեւ գազաբալոնային տրանսպորտային միջոցների թիվը, սակայն պայթյունների թիվը նվազել է եւ չի ավելացել։ Բայց ուսումնասիրությունները ցույց էին տալիս, որ խիստ անհրաժեշտություն կա վերահսկողական լուրջ գործիքների մշակմանը, քանի որ ոլորտում վերահսկողություն իրականացնող տեսչական մարմինը, որը քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինն է, իր գործունեության ընթացքում չէր կարողանում շատ դեպքերում հիմնավորել ոչ պատշաճ իրականացումը գազաբալոնների պարբերական վկայագրման, որովհետև պարբերական վկայագրումը դա գործողությունների համակարգ է, որի մեջ մտնում է գազաբալոնի նույնականացում, գազաբալոնի արտաքին եւ ներքին զննում, գազաբալոնի կշռում,
դրանից հետո գազաբալոնի հիդրավլիկ փորձարկում եւ նաեւ գազաբալոնի սնման համակարգի փորձարկում եւ որպիսի գազաբալոնների բարբերական վկայագրման նկատմամբ վերահսկողական մեխանիզմ նոր գործիքակազմ ունենանք ուրեմն նախարարությունը նախաձեռնեց այս փոփոխությունը որը ուրեմն սահմանում է որ գազաբալոնների բարբերական վկայագրման process-ը տեսանկարահանվում է եւ սահմանվել է ուրեմն նվազագույն ժամկետը որ պետք է պահպանվի արտադրական բազայում դա 6 ամիսն է ուրեմն այս կարգավորումը ուժի մեջ է մտնում մարտի վերջին եւ դրանից հետո ուրեմն տեսչական մարմնի կողմից ուսումնասիրությունների կամ ստուգումների ընթացքում ինչպես նաեւ ոլորտի քաղաքականություն մշակող մարմնի կողմից կարող են պարտադիր ուսումնասիրվելու են վկայագրման process-ը, նրա ամբողջականությունը եւ դրա հետևանքով էլ սա մի գործիքակազմ է, որը հնարավորություն է ստեղծում տեսչական մարմնին ուսումնասիրության արդյունքում վարչական ուրեմն պատասխանատվության միջոցներ կիրառել ընդհուպ մինչեւ ուրեմն լիցենզիայի գործողության կասեցումը։ Պարոն Ստեփանյան, դուք որ նշեցիք տնտեսվարողը պարտավոր է տեսանկարահանել այդ գործընթացը եւ դուք մի քանի փուլեր նշեցիք ամբողջ process-ը պետք է տեսագրվի այո գազաբալոնային եւ նույնականացումը եւ այո ուրեմն տեսագրության մեջ պետք է արտացոլվի տվյալ տրանսպորտային միջոցը համարանիշը եւ բարբերական վկայագրման ողջ process-ը որպեսզի հնարավոր լինի հիմնավորել կամ նույնականացնել ծառայության պատշաճ իրականացումը։ Այդ դուք նշեցիք, որ եղել են դեպքեր, որ ոչ պատշաճ են իրականացրել, հա, աշխատանքները, բացի այն, որ գործնականում ընդհանրապես ոչինչ չեն արել եւ թուղթը գրել տվել են, որ դա այն վկայագրել է, այլ ինչ խախտումներ եք արձանագրել կամ ինչ խնդիրներ եք վերհանել։ Չգիտեմ, թերի են արել, մասամբ են արել, այսպես ձեռքի հետ։ Տեսեք, քանի որ տեսանկարահանման պահպանման պահանջ չկար, ստուգում իրականացնող մարմինը կամ նախարարությունը դժվարություններ էր հանդիպում ձեր կողմից նշված ուսումնասիրության իրականացման համար։ Ճիշտ է, նախկին կարգավորմամբ պետք է արտադրական բազան կահավորված լիներ տեսանկարահանող սարքերով, սակայն չկար հստակ, թե ինչպես պետք է իրականացվի տեսագրությունը, ինչ ժամկետում պետք է պահպանվի, ինչ process պետք է ներառի, իսկ հիմա սա կարգավորվում է։ Ըստ էության ես ուզում եմ ասել, որ սա շատերը ասում են սա նոր պահանջ է, բայց բոլորովին ոչ, քանի որ նախկին կարգավորմամբ պետք է արտադրական բազան կահավորված լինի տեսանկարահանող սարքերով։ Սա ենթադրում էր, որ պետք է process-ը տեսանկարահանվի, սակայն դա որոշակիորեն ամրագրված չէր։ Հիմա ուրեմն արձանագրելով ժամկետ, արձանագրելով տեսանկարահանման նկատմամբ պահանջներ, ինչպես նաև տեսանկարահանման տեսչական մարմնին կամ նախարարությանը տրամադրելու ժամկետ եւ այլն, սրանով մենք ձեռք ենք բերում նոր գործիքակազմ, որը նպաստելու է ուրեմն վերահսկողության ռեալ իրականացմանը եւ ըստ էության մենք ազատվելու ենք նաեւ այն կազմակերպություններից, որոնք ոլորտի կարևորությունը չեն հասկանում ու իրականացնում են գործողություն, որը մեծ ռիսկեր է պարունակում գազաբալոնի հետագա շահագործման համար։ Նաև ամրագրվում է տեսագրությունում արտացոլվող պարտադիր դրույթները, ճիշտ եմ հասկանում, այսինքն ինչպես դա պիտի նկարահանվի, որ այս կամ այն գործողությունը որ տեսանկյունից երևա, այսինքն բոլոր այդ չափանիշները կան, արտացոլված են։ Այո, չափանիշները արտացոլված են, տեսեք, պետք է գործողությունը, գազաբալոնի պարբերական վկայագրումը, տեսախցիկը տեղադրված լինի այնպիսի դիրքով, որ արտացոլի ամբողջ process-ը գազաբալոնի պարբերական վկայագրման։ Քանի որ, տեսեք, կա թույլ ըմբռնում, որ գազաբալոնի պարբերական վկայագրումը դա միայն
միայն բալոնի ճնշափորձարկումն է, այսինքն հիդրավլիկ փորձարկումը, բայց ոչ, ասենք, դրա հետ մեկտեղ բացի գազաբալոնից գոյություն ունի նաև սնման համակարգ եւ շատ դեպքերում սնման համակարգի ոչ հերմետիկությունը եւ այլն կարող է հանգեցնել դեպքերի, հրդեհի եւ այլն։ Դրա համար մենք փորձում ենք ուսումնասիրել բոլոր կազմակերպությունների գործունեությունը, որի հետևանքով, տեսեք, տեսչական մարմինը հնարավորություն է ստանում տեսագրությունների պահանջով ուրեմն ֆիքսել պատշաճ կատարվել է կամ տվյալ մեքենան արդյոք տեղում է եղել, տվյալ մեքենան արդյոք արտադրական բազայում է եղել, թե որտեղ շատ անբարեխիղճ տնտեսվարողներ շատ հաճախ նաև ոչ ծառայությունը չմատուցված դեպքով պայմաններում մեքենան մուտքագրում են գազաբալոնային համակարգ, հետագա շահագործումը կարմիր լույս ներողություն կանաչ լույս վառելով նրա հետագա շահագործմանը, որը մեծ ռիսկեր է պարունակում։ Հիմա խնդրեմ ինձ ասեք, ընդհանուր առմամբ քանի կազմակերպություն կա, որ զբաղվում է գազաբալոնների վկայագրման աշխատանքով։ Գազաբալոնների վկայագրման բնակավարում ունենք ներկապահին ունենք 104 լիցենզավորված կազմակերպություններ ամբողջ հանրապետության տարածքում։ Հիմա այս նոր փոփոխությունը պահանջը արդյոք ֆինանսական ծանրաբեռնվածություն այս կազմակերպությունների համար, թե ինչպես դուք նշեցիք, մինչ այդ էլ արդեն իսկ տեսախցիկները կար, պարզապես հիմա արտացոլված այդ պայմաններն են ամրագրվում եւ տեսախցիկների դիրքերն են հստակեցվում, որպեսզի ամբողջ գործընթացը երևա։ Տեսեք, յուրաքանչյուր կազմակերպություն, երբ լիցենզավորվել է նախարարության լիցենզավորող հանձնաժողովի կողմից, ուրեմն լիցենզավորման պայմանների պահպանման նկատմամբ լիցենզավորման կարգում կա պահանջ, որ հանձնաժողովը տեղում ուսումնասիրություն է իրականացնում։ Բոլոր կազմակերպությունների ուրեմն լիցենզավորելու ընթացքում արձանագրվել է, որ տվյալ արտադրական բազայում արկա է տեսախցիկ, արկա է ուրեմն պահպանման, տեսագրությունների պահպանման հնարավորություն։ Այնուամենայնիվ մենք կարգի այս փոփոխությունը ուժի մեջ ենք մտցնում 1 ամիս հետո, որպեսզի կազմակերպությունները կարողանան իրենց մոտ կարգավորել ուրեմն տեսանկարահանման, պահպանման ուրեմն սարքերի, եթե անսարք է, եթե նույնիսկ չի կատարել մինչև հիմա տեսագրություն, նա պատրաստի 1 ամսվա ընթացքում պատրաստի, որ մարտի վերջից ամբողջ գործողությունը իրականացվելու է տեսախցիկնկարահանման արկայությամբ։ Իսկ ստուգող մարմինը միայն շարունակելու է մնալ տեսչական կազմակերպությունը։ Այո, օրենքով նախարարությունը լիցենզավորող մարմինն է, որը տալիս է լիցենզիա տվյալ գործունեություն իրականացնելու համար, իսկ հետագայում գործունեության լիցենզավորման պայմանների պահանջների նկատմամբ վերահսկողությունը իրականացնում է քաղաքաշինության, տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը։ Ընդ որում այս փոփոխությունը նաև ուրեմն իրականացվել է տեսչական մարմնի ցանկությամբ, պահանջով, առաջարկով, քանի որ տեսչական մարմինը չուներ գործիք լիարժեք ուսումնասիրություն իրականացնելու եւ բացահայտելու լիցենզիայի պայմանների պահանջների խախտումները եւ վարչարարություն իրականացնելու։ Սա գործիք է։ Ուրեմն առաջին հերթին սրանով մենք ձեռք ենք բերում հանրային ծառայությունների որակի վերահսկման մեխանիզմ, այսինքն այդ ծառայությունը, որ մատուցվում է լիազոր մարմնի թույլտվությամբ, մատուցված ծառայության որակն է արդեն վերահսկվելու պատշաճ որակի եւ բացառվելու է արդեն առանց մեքենայի արտադրական բազա մուտք գործելու որևէ ուրեմն գործողություն կատարել եւ հետագա շահագործումը հաստատելու հնարավորություններ։ Դուք խնդրեմ։ Ճիշտ ասած, հարց առաջացավ, ուզում եմ իմանալ արդյոք սեփականատերերը այդ գազաբալոնների իրավունք ունենալ, անպահանջել եւ ունենալ այդ տեսագրության կրկնօրինակը, որտեղ հնարավոր է, որ որոշ ժամանակ հետո բացի որ այդ տեսանյութերը չեն պահպանվել, ինչ պատճառով շնչվել են, չգիտեմ, գոնե մարդը իր ապահովության համար ենթադրենք ինքն էլ ունենա այդպիսի
հնարավորություն կա, թե ոչ։ Ուրեմն օրենքով այդպիսի բան չի արձանագրվել, բայց ես կարծում եմ, որ իրեն վերաբերող ցանկացած փաստաթուղթ տվյալ, ուրեմն վարորդը կարող է ստանալ։ Ես ասեմ, քանի որ այս կանոնակարգումը 25 թվականի ընթացքում փորձարկվեց տրանսպորտային միջոցների տեխնիկական զննության կայանների նկատմամբ։ Ու այնտեղ էլ կար նույն խնդիրները, քանի որ տնտեսվարողներ կան, որոնք իսկապես պատշաճ ծառայություն չէին մատուցում, ուղղակի մուտքագրում էին համակարգ, նույնիսկ ոչ թե պատշաճ չէին մատուցում, այլ նաև տրանսպորտային միջոցը տվյալ ուրեմն տեխնիկական զննության կայան նույնիսկ մուտք չէր գործում, բայց ստանում էր համապատասխան փաստաթուղթ։ Ուրեմն երբ տրանսպորտային միջոցների տեխնիկական զննության անցկացման կարգում կար պահանջ, որ 1 տարով պետք է տեսանկարահանվում է եւ պահպանվում է 1 տարի ժամկետով։ Երբ տեսչական մարմինը սկսեց պահանջել 1 տարվա տեսագրությունները, ուրեմն այն կազմակերպությունները, որոնք չեն ներկայացնում տեսագրությունները, լիցենզավորման մասին օրենքը կարգավորում է այս հարաբերությունները։ Ստուգման ընթացքում, ստուգում իրականացնող մարմնի պահանջի դեպքում փաստաթղթերը չներկայացնելը, դա հանգեցնում է տվյալ կազմակերպության լիցենզիայի գործողության կասեցմանը։ Տեսչական մարմնի միջնորդությունների հիման վրա մենք մոտ 10 կազմակերպության լիցենզիայի գործողություն կասեցրինք, որոնք չէին ներկայացրել, կարծեմ 9 կազմակերպություն էլ մեր մոտ դատական վեճի մեջ են, դիմել են դատարան այս գործողությունների ընթացքում, այսինքն հիմա եթե դուք շփվում եք տեխնիկական զննության գործունեության հետ, ուրեմն ռեալ առաջընթացը նկատելի է։ Դրա համար էլ տեսնելով, որ այսպիսի մեխանիզմը արտարացնում է մի բնակավարում, մենք նույն կարգավորումը փորձում ենք իրականացնել եւս գազաբալոնների պարբերական վկայագրման բնակավարում։ Իսկ ձեր հարցի համար ես չեմ կարծում, որ դա օրենքով արգելված լինի, եթե վարորդը ուզում է իրեն վերաբերող տեղեկություն կարող է ստանալ։ Եվ հետո մի բան է, հաճախ եթե գազաբալոնների որևէ դեպք է լինում պայթյուն, հետաքննության ընթացքում համապատասխան մարմինների հաճախ անհրաժեշտ է լինում ճշտել մեղավորին տվյալ, ուրեմն վթարի պայթյունի, ու սա նաև կարող է լինել եւս մի գործիք, որպեսզի իրական մեղավորին կարողանան քննության ընթացքում պարզել, որովհետև գազաբալոնների պայթյունը որպես այդպիսին միայն կապված չի վկայագրման հետ։ Շատ գազալցակայաններում իրականացվում է լցավորում աշխատանքային ճնշումից շատ ավելի բարձր ճնշման կիրառմամբ եւ այլն, որը հանգեցնում է նախ ասեմ, որ պայթյուններ է արձանագրված, ես նշեցի դեպքեր, բայց այդ դեպքերն էլ այն չի, որ խոսում են վկայագրման դեմ, ասեմ, որ այդ դեպքերի մեծ մասը պայթյունների, որ նշեցի 10 պայթյունը, դրանց մեծ մասը կատարվել են տվյալ գազաբալոնը վկայագրված չի եղել, մենք էլ ենք ուսումնասիրում, վկայագրված չի եղել, ու այդ պատճառով էլ հանգեցրել է այն Պարոն Ստեփանյան, իսկ այդ դեպքում քաղաքացին պատասխանատվություն չի կրում, եթե կամ տեղ զննում է անցնում, չէ, մեքենան, դրա մեջ պահանջ չկա, որ գազաբալոնը պարտադիր վկայագրված լինի։ Այսինքն շրջանցել է քաղաքացին տեղ զնման գործընթացը կամ ինչ որ միտեղ պարտադիր պահանջ լինի, որտեղ թերացում լինի, քաղաքացին եւս պատասխանատվության ենթարկվի։ Քաղաքացու պատասխանատվությունը, տեսեք, մի օրինակ բերեմ, ներողություն, օրինակ ձմեռային անվադողերի հետ կապված, այսպեսի հայտարարություն եղավ սեզոնից առաջ, չէ, եթե անրես չափերով անվադողերով չվարի մեքենան, վարորդը պատասխանատվության կենթարկվի։ Հիմա նույնն էլ գազաբալոնների մասով լինի, էլի, մենք հիմնականում շեշտը դնում ենք տնտեսվարողների վրա, որոնք վկայագրերում գործընթացում թերացել են, բայց վարորդներն էլ փաստորեն չեն գնացել վկայագրման։ Տեսեք,
օրենքը ունի կարգավորումներ, որը եթե լիարժեք գործի, ձեր նշած խնդիրը կկարգավորվի։ Մենք ունենք կարգավորում հետևյալի մասին ու կարծում էինք, որ սա կարող է պարբերական վկայագրման գործունեության այս ձեր նշած թերությունը, երբ չի անցկացվում, դա ուրեմն չեզոքացնել։ Այն լցակայանները մենք ունենք կարգավորում վարչական իրավախախտումների մասին օրենքում, որը պատասխանատվություն է սահմանում գազալցակայանների պաշտոնատար անձանց նկատմամբ, եթե նրանք լցավորում են որևէ տրանսպորտային միջոց, երբ չեն համոզվում, որ այն արկա է գազաբալոնների շտեմարանում, այսինքն արկայությունը նշանակում է, որ նա վկայագրված է, այսինքն շահագործման ենթակա է։ Սակայն ասեմ, որ այս կարգավորումը կարծես թե լիարժեք չի կատարվում ու այսինքն ստեղ վարորդը պետք է ոչ թե տուգանվի, այլ ուղղակի վարորդը պետք է հնարավորություն չունենա տվյալ գազաբալոնը, որը վկայագրված չի, որևէ լցակայանում լցավորել։ Չէի ասի, թե սա լիարժեք իրականացվում է, բայց օրենքը այսպիսի կարգավորում սահմանել է։ Որպեսզի ավելի խստացնենք, մենք ծեղսնության կայաններին գործունեության մեջ փոփոխություն կատարեցինք եւ ուրեմն արձանագրեցինք, որ ծեղսնություն կարող է իրականացնել, եթե համոզվի, որ տվյալ տրանսպորտային միջոցը ելի արկա է գազաբալոնների համակարգում։ Բայց այնուամենայնիվ սա ավելի, քանի որ մեր հսկողության տակ է տրանսպորտային ծեղսնությունը, սա բավական լավացրեց իրավիճակը, բայց ելի ցանկալի մակարդակի չի։ Եվս մի այսպիսի հարց կա, տվյալ թե հանրապետությունում շահագործվող ավտոմեքենաների քանի տոկոսն է գազաբալոններով, կամ եթե չկա այդպիսի տվյալ տոկոսային, գոնե քանի մեքենա ունենք, որոնք շահագործվում են գազով։ Ահա, ուրեմն տեսեք, մենք ունենք գազաբալոնների էլեկտրոնային շտեմարան։ Ներկա պահին գազաբալոնների էլեկտրոնային շտեմարանում ուրեմն արկա են մոտ 400,000 տրանսպորտային միջոցի տվյալ, որոնք գազաբալոն են։ Այսինքն այն տրանսպորտային միջոցները, որոնք բացի նավթային վառելիքից օգտագործում են նաև հեղուկացված գազ կամ սեղմված բնական գազ, որպես շարժիչային վառելիք, դրանք մի տերմինով անվանում են գազաբալոնային տրանսպորտային միջոցներ։ Ուրեմն մենք ունենք շտեմարանում մոտ 400-ից մի քիչ պակաս 395,000 տրանսպորտային միջոցի վերաբերյալ տեղեկություն, շտեմարանում արկա է այդքան տվյալներ։ Ուրեմն մյուս կողմից էլ, օրինակ եթե ես 25 թվի համար ասեմ, 25 թվականին, տեսեք, օրենքը հետևյալ կարգավորումն ունի։ Հայաստանի Հանրապետությունում շահագործվող ցանկացած տրանսպորտային միջոց, ավտոտրանսպորտային միջոց պետք է անցնի տեխնիկական զննություն։ Եւ 25 թվականի ընթացքում տեխնիկական զննություն է անցել 558,405 մեքենա։ Ու մենք ունենք տվյալներ 400,000 տրանսպորտային միջոցի վերաբերյալ։ Այսինքն 558,000-ից 400-ը համարյա գազով է։ Այո, տեսեք, սա կարող է մի փոքր շեղումներ ունենա, էլի, ասենք, սա թիվը խիստ ճշգրտության, բայց որոշակի շեղումներ ունենա, որովհետև կան մեքենաներ, որ ծեղսնություն չեն անցել, այս 558,000 տրանսպորտային միջոցներից կարող է լինել նաև ինչ-որ քանակություն էլեկտրոնը ոչ գազաբալոնային տրանսպորտային միջոց, բայց այնուամենայնիվ մեր ուրեմն ուսումնասիրություններով գազաբալոնային տրանսպորտային միջոցների թիվը տատանվում է 60-ից 70, 60-ից 65-70%։ Շատ լավ։ Տրանսպորտային միջոցներ։ Լրագրողներից խնդրում են ճշգրտել, դուք նշեցիք, որ ուժի մեջ է մտնում այս գործընթացը մարտի վերջից, կոնկրետ ժամկետ կարող եք նշել։ Ուրեմն մարտի 28-ից։ Այս այո,
կարգավորումը այս վերջին, այսինքն տեսանկարահանումը եւ պահպանման պահանջը ուժի մեջ է մտնում մարտի 28-ից 2026 թվականի մարտի 28-ից նորից ասում եմ իսկ այս ժամանակում լիցենզավորված կազմակերպությունները իրենց տնտեսությունը կարգավորելու ու պահանջը կատարելու ուրեմն հնարավորություն են ստացել եթե կան թերություններ իրենց տեսանկարահանող համակարգերում որոնք նորից ասում եմ արկա են իրենց լիցենզավորվել են տվյալ սարքավորումների արկայությամբ Այդ ինչի ավելի մեկի չէ, երկու օրի չէ տալիս։ Չէ, երկու օրով չի, ասենք գիտեք ինչ, իրավական ակտը ընդունվում է կառավարության նիստում, կարգավորումը այսպես է, հրապարակումից, պաշտոնական հրապարակումից մեկ ամիս հետո, մենք մեկ ամիս ժամանակ ենք տվել, ուղղակի կառավարության նիստում ընդունվելուց հետո հրապարակվել է փետրվարի 28-ին, մեկ ամիսն էլ դարձել է ավելի ասենք շատ լավ դրա համար չես կարող խիստ կա մի ճշտում գազաբալոնների վկայագրման գործընթացը որքան ժամանակը մեկ վարորդները պարտադիր պիտի անեն ամեն տարի ոչ գազաբալոնների վկայագրումը ուրեմն իրականացվում է 2 տարին մեկ անգամ եթե տեխնիկական զննությունը տարին մեկ անգամ է գազաբալոնների պարբերական վկայագրման ժամկետը սահմանված է 2 տարին մեկ անգամ։ Նու հիմնականում այնտեղ բալոնի տեսակ կա, որը շատ չնչին է, որի համար ավելի երկար ժամկետ է նա, բայց հիմնականում մեր ավտոտրանսպորտային միջոցների վրա տեղադրված եւ հեղուկացված նավթային եւ սեղմված բնական գազով գազաբալոնների վկայագրումը իրականացվում է 2 տարին մեկ անգամ։ Կամ մեքենաներ, որոնք գործարանային այնպես չէ, օրինակ CNG որ կան։ Այո, տեսեք։ Բայց եթե մեքենան նոր է, մեքենայի գործարան արտադրող եւ հիշում եմ, որ 5 տարի ժամկետով է տալիս այդ գործարանը կա։ Ահա, չէ, ճիշտ է։ Ընդ որում ես 5 տարի ժամկետով, չէ, 5 տարի տեսեք։ Եթե օրինակ յուրաքանչյուր գազաբալոն 25 թվականին մեքենայի գնման պահին գործարանից մեքենայի հետ տրվում է գազաբալոնի օգտագործման 5 տարի գործարանի կողմից 5 տարի լիցենզիա այդ չի ալտում դրա վրա դեպք այն մեքենաների մասին չէ տեսեք գազաբալոնը վկայագրման է ենթակա արտադրության թվից մեր կարգավորմամբ ազգային օրենսդրությամբ արտադրման թվից 2 տարին լրանալու դեպքում։ Այսինքն, եթե մեքենայի վրա տեղադրվում է կամ տեղադրված է մինչև 2 տարեկան գազաբալոն, նա վկայագրման ենթակա չէ։ Արտադրման թվից 2 տարի հետո մեր կարգավորմամբ։ Իսկ գազաբալոնները ունեն նաև օգտագործման ժամկետ, որոնք էլի մեր մոտ տեղադրված գազաբալոնների համար հիմնականում 15-ից 20 տարի են։ Դա գործարանային ուրեմն յուրաքանչյուր գազաբալոնի վրա նշված է նրա այն ժամկետը, որը գործարանը ուրեմն երաշխավորում է շահագործման համար 15-ից 20 տարի է։ Բայց միևնույնն է, ազգային օրենսդրությամբ յուրաքանչյուր 2 տարին մեկ անգամ այդ գազաբալոնները պետք է ուրեմն ենթարկվեն վկայագրման։ Վկայագրման գազաբալոնը պետք է հիդրավլիկ փորձարկման ենթարկվի, որպեսզի ապահովի անվտանգությունը։ Ուրեմն վկայագրման ժամանակ արտաքին ու ներքին զննման ուրեմն պահանջով գազաբալոնը ներքին զննում է իրականացվում, որպեսզի բացահայտվեն ներսում առաջացած խոռոչները, վնասվածքները, եթե կամ ճաքերը գազաբալոնի վրա կամ դեֆորմացիան ու եթե դուք ասենք մենք բարբերաբար այցելում ենք կայաններ, կայաններում բոլոր կայաններում էլ հատուկ տեղ է հատկացված, որը մեզ բոլորը ցույց են տալիս, թե ինչքան գազաբալոն են հանել շահագործումից, չերաշխավորելով նրանց հետագա շահագործումը։ Կարծում եմ, որ սա իսկապես բավական ուրեմն անվտանգային բան է, պայթուններ ու բաներ են կարճվել կամ ապահովել անվտանգ շահ, բայց նախարարությունը այնուամենայնիվ չի համարում լիարժեք այս
ոլորտը ու հիմա մենք շարունակում ենք, որպեսզի արդյունավետությունը կամ ռիսկերը չեզոքացնենք ինչքան հնարավոր է ավելի շատ։ Շնորհակալ եմ շատ հանգամանալից ներկայացնելու համար, մեր հարցերը սպառվեցին, դուք հավելելու բան ունեք։ Ես հավելել ասեմ, մի բան, որը միշտ ինձ մտահոգում է։ Եթե տնտեսվարողի կամ լիցենզավորված կազմակերպության կողմից թե տեխնիկական զննությունը ավտոտրանսպորտային միջոցի, թե նրա վրա տեղադրված գազաբալոնի պարբերական վկայագրումը պատշաճ չի կատարվում կամ ավելին ընդհանրապես չի կատարվում, բայց համակարգ է մտցվում, դա իրականացվում է ոչ բարեխիղճ տնտեսվարողի, ինչպես նաև հենց քաղաքացիների փոխադարձ համաձայնությամբ։ Ես ուզում եմ կոչ անել, մենք տնտեսվարողների նկատմամբ ուրեմն կարող ենք վերահսկողություն իրականացնել, ուզում ենք ավելի խստացնել վերահսկողությունը եւ նրանց նկատմամբ կիրառել համապատասխան ուրեմն պատժամիջոցներ։ Բայց ես ուզում եմ կոչ անել նաև մեր վարորդներին, որ ավելի լուրջ վերաբերվեն վկայագրման process-ին, քանի որ այնուամենայնիվ գազաբալոնները դրանք այնպիսի ուրեմն սարքավորումներ են, որոնք կարող են լուրջ ռիսկ առաջացնել, պայթյուն եւ այլն, ու այսինքն ես նաև ուզում եմ կոչ անել նաև մեր ավտոտրանսպորտային միջոցների վարորդներին, որ լիցենզավորված կազմակերպությանը վճարում են ծառայության դիմաց եւ ստիպեն նրանց պատշաճ ծառայություն մատուցել։ Եղավ, շնորհակալ եմ շատ, ավարտենք։